Հայաստանի գլխավոր ֆինանսական փաստաթղթով կառավարության ղեկավարի ուղեկցությամբ ազգային ժողովի հայտնի 334-րդ սենյակում է Ատոմ Ջանջուղազյանը։ Հենց գլխավոր գանձապահը առաջիկա 10 օրը կլինի բյուջեի կատարողականի գլխավոր բանախոսը։ Եվ այսպես անցած տարի բյուջեի եկամուտները կազմել են 1 տրիլիոն 144 միլիարդ դրամ, բայց կանխատեսված տնտեսական աճը չի արձանագրվել։ Եւ փոխարժեքի արժեզրկումն էական դերակատարություն ունեցել եւ դրանով պայմանավորված իրական արտահայտությամբ Ռուսաստանից ներհոսող դրամական փոխանցումների կրճատումը եւ էական նաեւ ազդեցություն ունեցել արտաքին պահանջարկի աճի տեմպի դանդաղումը։ 334-ում էր նաև ֆինանսների գլխավոր պատասխանատուն Գագիկ Խաչատրյանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ ստվեր է բացահայտվել բջջային օպերատորների եւ առևտրի ոլորտում։ Նախարարը պնդեց, որ իրենք բոլորի նկատմամբ առանց բացառությունների հարկային կարգապահությունը բարձրացնելու քաղաքականություն են վարում։ Գագիկ Խաչատրյանը համարում է, որ փոքր բիզնեսները Հայաստանում փակվում են տարբեր պատճառներով։ Եթե կա որևէ բիզնես, որ ինքը փակվում է, պետք է խորանալ հասկանալ, ունի վարկային ծրագրեր, չի կարողանում սպասարկել, ունի փոխկապակցված ձեռնարկություններ, եթե ունի մի 5-10 նման խանութներ եւ ինքը ընդամենը իր բիզնես ծրագրում վերադասավորում է իր բիզնեսը, այս մեկը փակում է, ունի վարձակալական վճարների հետ կապված խնդիրներ։ Հավաքված գումարների մեծ մասը ծախսվել է սոցիալական պաշտպանության համար, բարձրացվել է աշխատավարձն ու թոշակը։ Անցած տարվա համեմատ աճել է պարտքեր հնա հարաբերակցությունը, կազմելով 27.3%։ Հենց արտաքին պարտքն էր, որ ամենից շատ անհանգստացնում էր падգամավորներին։ Պարտք հնա հարաբերակցությունը, երբ որ գերազանցում է 60%-ը, երկիրը դառնում է պարտքի կայունության եւ կառավարման տեսակետից ռիսկային։ Մենք դեռևս այդ սահմաններին չենք հասել։ Արտաքին պարտքի վտանգավորության ցուցիչ է համարվում նաև վարկունակությունը, այսինքն եթե պետությունը վտանգավոր սահմանի է հասնում, այլևս վարկ չի տրամադրվում։ Հայաստանը այդ սահմանին չի էլ մոտենում։ Կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը պետական պարտքի մեջ սարսափելի ոչինչ չի տեսնում։ Կան զարգացած բավականին լուրջ երկրներ, շատ լավ տնտեսությունով, ես իհարկե չեմ զնաբերում Միացյալ Նահանգների օրինակը, որը բոլորը գիտեն, որի պարտքը 100%-ից շատ ավելի է։ Կան երկրներ, որոնք այլ տիպի քաղաքականություն, ավելի կարևոր է, ինչպես ես կառավարում քո պարտքը։ 2014 թվականի պետական բյուջեի կատարողականը ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում կքննարկվի մինչև հունիսի 5-ը։ Հունիսի 8-ին ազգային ժողովի նիստում հաշվետվությունը կներկայացվի եւ կքննարկվի արդեն նիստերի դահլիճում։ Զորապարոյան Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։